Պաստառների վրա Թուրքիայում անետ կորած մարդկանց դիմանկարներն են։ Ամենափոքրը 13-ամյա հովիվ Դավուտն էր։ Հարազատներն ասում են, որ տղան ու մյուսները անետացել են անվտանգության ուժերի կողմից կալանավորվելուց հետո։ Շապատորիա Մայրեր անվան խումբը, որն այդպես է կոչվել Արգենտինայում նմանատիպ շարժման պատճառով, արդեն 1000-րդ շապատն է, ինչ բողոքի լուր ակցիա է իրականացնում, պահանջելով պարզել հարազատների ճակատագիրը։ Հանիֆե Ելդեզը նրանցից մեկն է։ Այստեղ եմ, քանզի որդիս անետացել է կալանքի տակ գտնվելու ժամանակ։ Ասում են, կալանք չի եղել, բայց որդուս ինքս եմ տարել ոստիկանություն։ Ցավոք սրտի, մենք այստեղ ենք արդեն 29 տարի, 1000 շաբաթ։ Արդարություն ենք պահանջում։ Նմանատիպ հարյուրավոր անետացումների մեծ մասը տեղի է ունեցել 1990-ականներին, քուրդ ապստամների դեմ թուրքական պետության պատերազմի ժամանակ։ Կան ավելի վաղ գրանցված դեպքեր 1980-ականների ռազմական դիկտատուրայի տարիներին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը, որն այն ժամանակ զբաղեցնում էր վարչապետի պաշտոնը, 2011-ին հանդիպեց շապատորիա մայրերից մի քանիսին և խոստացավ, որ արդարադատությունը կվերականգնվի։ Նման անետացումների գործերով անգամ դատավարություններ են եղել, սակայն ելքը մեղադրյալների աթոռներին նստած անձանց արդարացումն էր։ Նախորդ տարիներին փոխվեց նաև Էրդողանի գլխավորած կառավարության վերաբերմունքը բողոքավորների նկատմամբ։ Իշխանությունները այլևս բռնաճնշումներ էին կիրառում բողոքի ակցիաների մասնակիցների նկատմամբ։ Այն ժամանակաշրջանում, հատկապես 90-ականների սկզբին, 92-ից 94 թվականներին, մեծ քանակությամբ տղամարդիկ ձերբակալվեցին և նրանց այլևս ոչ ոք չտեսավ, իսկ իշխանության ներկայացուցիչները չեն կարողանում հանդուրժել, որ այս կանայք անետացածների հարազատները ամեն շաբաթօր հանդիպեն ու նրանց հիշեցնեն պետության կատարած հանցագործությունները։ Շաբաթօրյա Մայրերի 1000-րդ ակցիան աջակցության ալիք բարձրացրեց սոցցանցերի թուրքական հատվածում, անգամ երաժշտական կատարում ստեղծվեց, որը ոգեկոչում է նրանց պայքարը։ 90-ականներին իր եղբորը Ռիդվանին կորցրած Բիրսեն Կարակոչն ասում է, պայքարը կշարունակեն այնքան ժամանակ, մինչև արդարադատություն կհաստատվի։ Մեր հարազատները որբ չեն, փորձում ենք հասկանալ, ինչ է կատարվել նրանց հետ, ինչու են նրանց տանջամա արել, արդարություն ենք ուզում, ուստի ամեն շաբաթ այստեղ ենք, 30 տարի այստեղ ենք, առաջին շաբաթ օրվանից և կշարունակենք լինել։ Ակցիայի ավարտին Բիրսենի մյուս եղբայրը Հասանը ծաղիկներ դրեց ի հիշատակ բռնի կերպով անետացածների, խոսք ասելով, թե քանի դեռ բոլորին չեն գտել և մեղավորները պատասխանատվության չեն ենթարկվել, իրենք չեն հանձնվել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։